Եղել են մարդիկ, որոնք չեն ստացել սովորական դպրոցական կրթություն կամ շատ քիչ են սովորել դպրոցներում եւ չեն սովորել համալսարաններում, բայց դրանց անունները հայտնի են աշխարհում, իրենց գիտեն շատ եւ շատ մարդիկ։ Այդ մարդկանց ձեռքբերումները եղել են շնորհիվ իրենց ինքնակրթության։ Եվ այսօր ես ուզում եմ պատմել ձեզ երեք պատմություն նման մարդկանց մասին, որպեսզի դուք պատկերացնեք, թե որտեղից որտեղ մարդուն կարող է հասցնել ինքն իր վրա աշխատելը, ինքնակրթությունը եւ ինքնազարգացումը։ Եվ ձեզանից ամեն մեկը այսօր իսկ ունի այդ նույն հնարավորությունը։ Առաջին մարդուն դուք շատ լավ գիտեք, եթե երբևիցե տեսել եք $100 թուղթը։ Դա Ամերիկայի հիմնադիր հայրերից մեկն է, Բենջամին Ֆրանկլինը։ Ֆրանկլինը ստացել է ընդամենը 2 տարվա դպրոցական կրթություն։ Իր ծնողները չէին կարող ավելին թույլ տալ, որովհետև նա մեծացել է մի ընտանիքում, որտեղ կար 17 երեխա։ Եվ նա պետք է փոքրուց հոգար իր ամբողջ ընտանիքի հոգսերը աշխատեր, որ կարողանար վաստակել իր հացի չափաբաժին։ 7 տարիքում նա որպես աշկերտ աշխատում էր իր եղբոր տպարանում, և իր անհագ հետաքրքրությունը ընթերցանության նկատմամբ բավարարում էր աշխատանքից հետո մնալով տպարանում և ընթերցելով այդտեղ տպված գրքերը։ Նա նաև այնտեղ ուներ տարածք, որը չուներ իր տանը, որը ուղղակի գերծանրաբեռնված էր, որովհետև այնտեղ կային այդքան շատ ընտանիքի անդամներ, որտեղ նա կարող էր մնալ և աշխատել ինքնուրույն, գրել։ Եվ հենց այդ ընթացքը, տպարանում աշխատելը, ընթերցելը և գրելը բերեց նրան, որ նա դարձավ գրող, որը հրատարակել է բազմաթիվ գրքեր, և հենց որպես գրող շատ հայտնի է։ Սակայն նա հայտնի է ոչ միայն որպես գրող, այլ հայտնի է որպես քաղաքական գործիչ և դիվանագետ, բայց նաև գիտնական։ Դուք պատկերացնում եք, որ մի մարդ, որը ունեցել է միայն 2 տարվա դպրոցական կրթություն, կատարել է մեծագույն գիտական հայտնագործություններ։ Նա երբեք չի արտոնագրել իր հայտնագործությունները, որտեվ համարել է, որ ինչ որ նա անում է, պետք է հասանելի լինի ամբողջ մարդկությանը։ Նա շատ չի հետապնդել, այլ կիսվել է իր ձեռքբերումներով, բոլորի հետ հնարավորություն տալով ամբողջ մարդկության օգտվել իր աշխատանքի արդյունքներից։ Ֆրանկլինը հայտնի է իր մի քանի գյուտերով, օրինակ նա առաջինն էր, որ ստեղծել է ակնոցներ, որոնց միջոցով մարդիկ կարող են և տեսնել մոտ և հեռու երկֆոկալ ակնոցներ։ Նա առաջինն էր, ով մանրամասն հետազոտեց կայծակը և ապացուցեց, որ կայծակը էլեկտրականություն է, և նա ստեղծեց այն ձողը, որը հիմա դնում են շենքերի վրա, որպեսզի մենք զերծ մնանք կայծակի հարվածներից։ Դա նաև իր հայտնագործությունն է։ Նա ստեղծեց արդյունավետ ջեռուցման սարք, բայց նաև ստեղծեց ապակե հարմոնիկան, մի հիաշտական գործիք, որ ժամանակին հիացրեց ամբողջ Եվրոպան։ Ֆրանկլինը հիմնադրել է մի քանի քաղաքական կազմակերպություններ, այդ թվում Ամերիկայի առաջին վարկատու գրադարանը, Ֆիլադելֆիայի գրադարանային ընկերությունը և Պենսիլվանիայի համալսարանը։ Նա նաև առաջինն էր, որ ստեղծեց Ֆիլադելֆիայում հրշեջ բաժանմունքը, և դրա շնորհիվ այն տարիներին, երբ որ շենքերի մեծամասնությունը փայտից էին կառուցվում, փրկվեցին բազմաթիվ կյանքեր։ Հենց Ֆրանկլինի հետազոտությունների շնորհիվ է ծովային հետազոտությունների, որ մանրամասը նկարագրվեցին բազմաթիվ օվկիանոսային հոսանքներ, և դրանցից ամենահայտնին Գոլֆսթրիմը առաջիններ բացահայտվել և մանրամասն ուսումնասիրվել Ֆրանկլինի կողմից։ Երկրորդ հայտնի մարդը, որը չի սովորել համարյա դպրոցում, Թոմաս Էդիսոնն է։ Թոմասը պատմության
ամենահայտնի գյուտարարներից մեկն է։ Նա կատարել է հազարավոր գյուտեր եւ ունի բազմաթիվ հազարից ավել պատենտներ այդ գյուտերի համար։ Սակայն երբ որ նա փոքր էր, նա երեխա էր, իր մայրը հանեց Էդիսոնին դպրոցից, նրանից հետո երբ ուսուցիչը նրան կոչեց տխմար, ուսուցիչը կոչեց նրան այդպես, որովհետև նա դժվար էր հասկանում մանկության տարիներին հիվանդություններ տարել, բայց նաև անընդհատ հարցեր էր տալիս եւ շատ հետաքրքրասեր էր։ Մայրիկը, որը ինքը ուսուցչուհի էր, սկսեց սովորեցնել Թոմասին, փոքրիկ Թոմասին տանը, եւ օգնեց նրան ոտքի կանգնել, բավարարեց նրա հետաքրքրասիրությունը եւ ավելին խթանեց այդ հետաքրքրասիրությունը այն աստիճան, որ Թոմասը մեծանալով չկորցրեց հետաքրքրությունը աշխարհի նկատմամբ, գյուտարարության նկատմամբ եւ ստեղծեց բազմաթիվ առարկաներ կամ սկզբունքներ ձևավորեց, որոնցից մենք մինչև այսօր օգտվում ենք։ Դրանցից մեկը, օրինակ, ֆոնոգրաֆներ, դա նախատիպներ ձայնասկավառակների, նա առաջինն էր, որ կարողացավ գրի առնել ձայնը եւ արտաբերել այն։ Նա շատ բարի լավեց էլեկտրական լամպը եւ այսօրվա էլեկտրական լամպերը հիմնականում իր շնորհքն են, խոսքը գնում է բնականաբար ոչ թե դիոդներից, լուսադիոդներից պատրաստած այդ նախկինի շիկացման էլեկտրական լամպերի մասին։ Նա նաև առաջինն էր, որ ստեղծեց կինոխցիկը, գործիք, որի միջոցով կարելի է նկարահանել կինո։ Փաստորեն երեխա, որի վրա խաչ էր դրել դպրոցը, որին բոլորը համարում էին հետամնաց, ապացուցեց, որ եթե դու ինքդ կրթվում ես եւ ինքդ զարգանում ես եւ չես հապաղում եւ պատրաստ ես անդադ աշխատել քեզ վրա, ապա դու կարող ես հասնել ցանկացած բարձունքների։ Եվ վերջապես այսօրվա մեր հաղորդման երրորդ հերոսը Անդրու Քարնեգին է։ Նա 19-րդ դարի ամենամեծ գործիչներից մեկն է, որի ազդեցությունը աշխարհի վրա ահռելի է եղել։ Նա Ամերիկայում զարգացրեց եւ փաստորեն հիմնեց լայնածավալ պողպատի արտադրություն, բայց նաեւ նա մեծագույն բարերարն էր եւ 19-րդ դարի վերջի ամենահարուստ մարդկանցից մեկը աշխարհում։ Անդրու Քարնեգին իր կյանքի վերջին 18 տարին ամբողջապես նվիրեց բարերարության։ Նա փաստացի բարեգործական նպատակներով ծախսեց մոտ $350 միլիոն, որ այսօրվա արժեքով հավասար է մոտապես $13.5 միլիարդ։ Նա ստեղծեց բազմաթիվ կառույցներ, ես կթվեմ դրանք, բայց նաև իր սկզբունքն այն էր, որ ամոթ է մարդու համար մահանալ հարուստ, որ եթե դու ունես հնարավորություններ, դու ձեռք ես բերել ինչ որ հարստություն, դու պետք է ամեն ջան գործադրես, որպեսզի դրանից շահի հնարավորինս շատ մարդ աշխարհում։ Անդրու Քարնեգին ծնվել է ծայրահեղ աղքատ շոտլանդական ընտանիքում 1835 թվականին։ Երբ որ նա 13 տարեկան էր, ընտանիքը ներգաղթեց ԱՄՆ ավելի լավ կյանքի հույսով։ Քարնեգին համեջապես սկսեց աշխատել 13 տարեկան հասակում, որպեսզի կարողանա օգնել ընտանիքին եւ իր ներդրումը ունենալ ընտանիքի ֆինանսական կարողությունների մեջ։ Սկզբից նա աշխատում էր բանբանկագործական գործարանում, կոճերը վազում էր, հասցնում էր ըստ պահանջի աշխատողներին, հետո աշխատում էր որպես սուրհանդակ փոստային ծառայությունում։ Մի որոշ պահին նա կարողացավ վերջապես ընդունվել գործարան, որ պողպատեր արտադրում եւ այնտեղ ուսումնասիրեց այդ ոլորտը, ձեռք բերել գիտելիքներ եւ այդ պահից սկսեց նրա ինքնազարգացումը, նա մեծ ջան գործադրեց, որպեսզի ձեռք բերի անհրաժեշտ գիտելիքներ, ուսումնասիրի մանրամասն ոլորտը, սկսեց կատարել խելամիտ ներդրումներ եւ որոշ ժամանակ հետո կուտակեց իր առաջին կապիտանը, որոշ ժամանակ դրանից հետո նա ստեղծեց մեծ
պողպատների գործարան, որը շատ բարեհաջող կերպով հետո վաճառեց եւ դրանից առաջացավ իր հիմնական ունեցվածքը, որը ծառայեց իր բարեգործական նպատակներին։ Այսպիսով, չնայած ֆորմալ կրթության տակավին բացակայության, նա ընդհանրապես չէր սովորել դպրոցում, Քարնեգին դարձավ ամերիկյան պատմության ամենազգացիկ դեմքերից մեկը։ Ինչպես ասացին, նա ստեղծեց բազմաթիվ կառույցներ, որոնք շատ հայտնի են եւ դրանց հիմնական մասը կոչվում է իր անունով։ Իր միջոցներով նա կառուցեց Քարնեգի հոլը, միջազգային խաղաղության Քարնեգի հիմնադրամը հիմնեց, Նյու Յորքի Քարնեգի ընկերությունը, գիտության Քարնեգի ինստիտուտը, նա նաև ստեղծեց Փիսբուրգի Քարնեգի թանգարանը եւ հիմնեց հանրահայտ Քարնեգի մելոն համասարանը։ Նրա փիլիսոփայությունն այն էր, որ ինչպես իրեն հաջողվեց կյանքում ձեռք բերել շատ բան, այնպես էլ նա պետք է այլ մարդկանց հնարավորություն ընձեռնի սովորել, կրթվել եւ գալ հաջողության։ Եվ նա համարում էր, որ նա եսակի մարդ չէ, նա չունի որևէ առավելություն այլ մարդկանց նկատմամբ, ուղղակի Աստված իրեն շնորհել է հնարավորություն օգնել այլ մարդկանց, տալ իրենց այն, ինչ որ այդ մարդկանց պետք է, որպեսզի նրանք էլ հասնեն հաջողության։ Կարծենեք, ինչու ես պատմեցի այս երեք մարդկանց կյանքի պատմությունը։ Կասեք նաև, դե սա Ամերիկայում էր նախկին ժամանակներում, հիմա կյանք ամբողջապես փոխվել է։ Ոչ, շատ բան չի փոխվել։ Կային եւ ասորական հերոսներ, որոնց անունները կարելի է հնչեցնել եւ որոնց գործերը կարելի է անվանել, որոնք անցել են նույն ճանապարհը, համարյա չունենալու որևէ կրթություն, իրենք են կառուցել իրենց կյանքը, իրենք են ստեղծել իրենց կրթությունը, իրենք են արել ամեն բան, որպեսզի կարողանան իրագործել մեծ գործեր եւ հասնել մեծ նպատակների։ Ուղղակի այդ մարդիկ դեռ ապրում են, դեռ իրենց չեն հերոսացրել, իրենց անունները դեռ չեն հրճակվել, իրենք դեռ հայտնի չեն բոլորին։ Մի քանի նման մարդիկ շատ հաճախ անվանվում են, իրենց անունները տրվում են, օրինակ Սթիվ Ջոբսը, դպրոցը ավարտելը շատ միջակ դպրոց, դպրոց ավարտելուց հետո համասանում ընդհանրապես սովորելը 2 տարի հետո չի կարողացել սովորել, որտեվ ծնողները այդքան հնարավորություն չունեին ֆինանսական, որպեսզի վճարեին թանկամասանի համար։ Շատ այլ մարդիկ, որոնց անունները մենք հիմա հնչեցնում են, այսօր դեռ չեն պատմում իրենց դժվար մանկության պատմությունը, բայց հետո վաղը մյուսօրը, երբ որ իրենք արդեն հասնեն հաջողության եւ գրքեր գրեն, մենք դրա մասին կիմանանք։ Ես այս պատմությունները պատմեցի, որպեսզի վերստին համոզեմ, որ կրթությունը դա մի բան չէ, որը տրվում է դպրոցում, համալսարանում կամ այլ մի տեղ։ Մեր ուղեղը այնպես է կառուցված, որ ամեն դրվակ կյանքի, ամեն իրողություն մենք կարող ենք վերածել մեր կրթության աղբյուրի։ Դրա համար պետք է անել ընդամենը մի քանի բան։ Դուք պետք է նկատեք այն, ինչ կատարվեց, պետք է ուշադրություն դարձնեք, ու դուք պետք է դաս քաղեք այն ամենից, ինչ կատարվում է ձեզ հետ կամ ձեր շրջապատում։ Եթե դուք ամեն օր մի բան սովորեք, ապա 365 օրում դուք 365 բան կսովորեք, իսկ 10 տարում 3650 բան կսովորեք։ Իսկ դա ահռելի ծավալ է։ Եթե դուք այդքան բան իմանաք, դուք շատ բան կարողանաք անել։ Ընդհանրապես պետք է ամեն օր մի բան սովորել, իսկ դրա համար պետք է մի բան նկատել, մի բանից հետևություն անել, մի բան գիտակցել, մի քիչ կարդալ, մի քիչ գրել, մի քիչ տեսնել։ Սպահվեք ձեզանու, սովորեք և դուք անպայման կհասնեք հաջողության։ Սա մեր այս սեզոնի վերջին հաղորդումն էր, մեր հաղորդումը գնում է արձակուրդ և ինչպես կրթական ծրագիր կմեկնարկի սեպտեմբերին, քանի որ մեր ամբողջ կրթությունը մեկնարկում է սեպտեմբերին,
եւ կգա նոր տեսքով, նոր գաղափարներով։ Եմ հուսամ կշարունակի ձեզ հետաքրքրել այնպես, ինչպես հետաքրքրել ինչ այսօր։ Ձեզ հաջողություն եւ միշտ նոր հանդիպում։